Սիրելի հարցադի տողներ, ուզում եմ մեծ իրով մեր տաղավար հրավիրել, դուք շատ լավ ճանաչում եք, առիթ ունենում եք շատ հաճախ տեսնելու ռեժիսոր դերասան Արտուրո Սայանին, համեցեք Արտուրով։ Բարի օր։ Բարև ձեզ, համեցեք, շատ շնորհակալ եմ, որ այստեղ եք, լավ է տրամադրությունը։ Այո, լավ է, ես իրականում։ Մենք հետևում ենք, որ դուք վիճելու կուլտուրային լավ տիրապետում եք, հանդարտ լսում եք։ Եվ ոչ մի բարված չեմ թողել։ Ամենասկզբից ասեմ, որ մեծ պատիվ է իսկապես այս պահին շրջապատված լինելու նման կանանցով, հասարակության մեջ կին լիդեր, այսպես կոչված, որոնց հետ վիճելը իսկապես շատ ծանր, այսպես ասած, եւ կարելի ասել իրականում, որ զրույցը բավականին հետաքրքիր ընթանում էր, մեր հոգեբանից որոշակի ինչ-ինչ հանգամանքներ փորձեցի սովորել, այսինքն այն բաները, որոնք առօրյայում կիրառվում են, եւ դու այդ ամենին գիտականորեն որպես հա չես տիրապետում, ինչ-ինչ բացահայտումներ ինձ համար արեցի, ի դեպ, Կարինե ջան, շնորհակալ եմ։ Եվ փորձեմ բանավիճել, թե ես ուզում եմ սկզբից պատասխանել, չէ, բանավիճելու երևի կարող եք նաև բանավիճել, այսինքն սկզբից այս հարցին, ինչ է ուզում կինը, որովհետև դուք մեր տաղավարում չեք եղել, այդ կարևոր հարցին չեք պատասխանել, այստեղից ենք սկսում։ Եթե իմանանք ինչ է ուզում կինը, վիճելու առիթներ կլինեն, թե ոչ, համեցեք։ Դա ավանդական հարց է, որ կարծես։ Այո, ավանդական։ Իրականում, բայց բարդ հարց է, որովհետև թվում է, թե ունեցող, կարելի ասել նաև, թվում է, թե այդ ամենին կինը ավելի լավ կարող է պատասխանել, բայց կարծում եմ, որ տղամարդը ավելի լավ գիտի, թե ինչ է ուզում կինը, որովհետև տղամարդը որ գիտի, թե ինչ է ուզում կինը, գուցե գիտի, պարզապես այդպես պատկերացնում է, պատկերացնում, ահա, չգիտեմ որքանով է դա լիովին համապատասխանում է իրականությանը, թե ոչ, ամեն դեպքում, եթե տղամարդը գնահատում է իր կողքը գտնվող կնոջը, առհասարակ կնոջը որպես երևույթ, որպես երևույթ այդ բառի ամենալայն իմաստներով, կարծում եմ, որ նա կարող է անել այնպես, որ այդ կնոջ կյանքը իսկապես լինի հետաքրքիր, լիարժեք, բավարարված և ներդաշնակ ամենակարևորը։ Այո, սա հիմնական առաքելությունն է, ասում են։ Բայց այսպես կոնկրետ ինչ-որ կարգախոս կամ լոզունգ բնականաբար չեմ համարձակվի ասել, որովհետև ճիշտ է, կանայք այսպես կոչված գեղեցիկ սերն են մեր հասարակության, ամեն դեպքում յուրաքանչյուր կին անհատական է։ Չէ, որովհետև ինչի համար ասացի, որովհետև հաճախ կոչում են թույլ սեր, ես այդքան էլ համաձայն չեմ, որովհետև գեղեցիկ սեր ավելի գեղեցիկ է հնչում։ Ավելի գեղեցիկ է։ Հա, ինչի համար էի դա ասում, որ կոնկրետ բնորոշում այսպես կոչված չեմ կարող տալ, որովհետև կանայք տարբեր են։ Եվ ճիշտ է, ընդհանուր գուցե կան ինչ-ինչ նախադրյալներ, որոնք յուրաքանչյուր կնոջ պետք են, ամեն դեպքում նրանցից յուրաքանչյուրը անհատականություն է և ունի իր սեփական մոտեցումները այդ ամենի հետ կապված։ Շատ շնորհակալ եմ, խնդրեմ լավ այդ։ Ես ուղղակի մի բան եմ ուզում ասել, երբ նայում ես կնոջը, երբ տեսնում ես, որ նա նույնիսկ իր արդեն պատկառելի տարիքին գեղեցիկ է, ուրեմն հաստատ ամուսնու կողմից սիրված է։ Ես դեռ չեմ հանդիպել ինչ-որ շողշողացող կնոջ, որը դժբախտություն ունենա, դժվարություն ունենա իր ամուսնու հետ, և գնահատված կինը միշտ, եթե ամուսնու կողմից այդ կինը ուզում է հասարակական լավ դիրք, կապ չունի, գիտեք ինչ պաշտոն է գրավում, ընտանիքում ունի խնդիր ամուսնու հետ, այդ կնոջ դեմքին դրոշվում է դա, իսկ կինը, եթե ինքը պայծառ է, ուրախ է, միշտ թարմ է, ուրեմն հետևը կանգնած է շատ ուժեղ և սիրող ամուսին։ Ես այդպես նայում եմ, չգիտեմ, կարող է սխալ է։ Ինչ է, ես այս պահին թերևս երբ տեսնում։ Որ դա շատ բան է կապված, ինչպես և նաև կարող եմ ասել տղամարդում ասի, մեկ-մեկ տեսնում ես, դենց արդեն 40 տարիկան է ճլորած տղամարդ, հասկանում ես, որ նույնիսկ մի հատ կնոջ ձեռքն անկել, որ կամելա լրիվ ամբողջ։ Այսինքն, իհարկե, սա ներդաշնակության, կնոջ և տղամարդու միասնության ներդաշնակության մեջ է կարելի լրիվ երդը։ Ընտանիքը դա հո բանավեճ չէ, ես չեմ գտնում, որ ընտանիքը դա, ես իշխում եմ, դու հնազանդվում ես, ես ասացի, ձեռքս խփեցի, դու ես, ընտանիքը դա այդպես չի լինում, դա կարող է առաջին մի 2-3 տարին գոռաս, բղավ ես կամ լաց ես, շանտաժով, հիստերիկաներով գործըդ առաջ տանես, կամ ընտանիքը դա առաջին հերթին երկխոսություն է, հարգանք է և իրար հետ ներդաշնակություն է, ստացվեց, կստացվի, չէ, ամբողջը, նույնիսկ վեճը պետք է ինչ-որ մի արդյունքի հասնի, եթե իհարկե… Փորձեմ շարունակել,
եթե հարց, լավ, փորձեմ շարունակել, կան այսպիսի հասկացություններ, որոնց մասին շատ հաճախ խոսում են, իրականում ես դրանցից ոչ մեկի կողմնակիցը չեմ, ասում են հայր իշխանություն, և դրան զուգահեռ ասում են մայր իշխանություն, և շատ մեկ այլ զանգված է, այս մյուսի կոմն է, մյուսը մեկ ուրիշի։ Բայց ավելի շատ ես այդպես եմ մտածում, կարծում եմ դա ստերևույթին ճիշտ է, ես ավելի շատ այդ Ինդիանի սիմվոլիկան փորձեմ։ Շնորհակալ եմ այսօրվա թեմային վերադառնալով, մենք հիմա գովազդային հոլովակներ պիտի դիտենք, մինչ այդ ես ուզում եմ Արտուրոյին այս արծտալ, Արտուրոյի եղել են դեպքեր, երբ որևէ տեղ դա կլինի անձնական, աշխատանքային որևէ տեղ, այսինքն վիճաբանության, վիճելու ժամանակ տեսնելով որևէ կնոջ, այ տպավորությունը սկազմել կամ կարծես իրականում տեսել հենց կնոջը, տպավորությունը փոխվել է քո նրա նկատմամբ, այդպիսի դեպք առհասարակ եղել է թե չէ։ Գուցե մեկ-երկու անգամ եղել են նման դեպքեր, երբ կինը պահել է իրեն ոչ կնոջ նման, որովհետև կարծում սովոր ենք կնոջը տեսնել, ոչ թե խոնար, ոչ թե հեզ, ոչ թե ինչպես ընդունված է մեկ-մեկ հումորով ասում են աչքերը կախ և միշտ խոնար հայացքով բնավ, կին, որը իսկապես ունի իր կարծիքը, որը ապրում է այս հասարակության մեջ, որը լիրավ իրավասու է տղամարդկանց հետ հավասար լինել ամենատարբեր ազգերում, արվեստում, ամենուր մի խոսքով, եթե ես նմանատիպ դեպքեր երբևէ որոշ կանանց հետ ունեցել եմ, տհաճ, փորձել եմ չշարունակել, ոչ թե զիջել կամ նահանջել, այլ պարզապես չշարունակել, որովհետև մի տեսակ կին չեմ տեսել։ Շատ շնորհակալ եմ, ես ուզում եմ այստեղ ընդհատել, մենք 1-2 րոպեով գովազդային հոլովակներ դիտենք, վերադառնանք հենց այս կետից, կշարունակենք։ Այ ես կարծում եմ, որ Արտուրոն իսկապես շատ ամբողջական և շատ-շատերը այս հենց այսպիսի ձևակերպմամբ կամ կտային կամ կմտածեին համենայն դեպս, որ ոչ կարոցի այդ զայրույթի պահը, մենք այս կետից կշարունակենք գովազդից հետո և կարծում եմ, որ մի քանի խորհուրդներ են նաև Կարինե Շիրինյանից կստանանք, հալա ինձ թվում է սա անհրաժեշտ է։ Ես որպես մանկավարժ եմ հիմա հարցնում պրոֆեսոր Լալա Մնացականյանին այս հարցով։ Շնորհակալ եմ։ Սիրելի հեռուստադիտողներ, 1-2 րոպեով ընդմիջում ենք գովազդային հոլովակներ դիտենք ու վերադառնանք։ Մեր տաղավարում են հոգեբան Կարինե Շիրինյանը, Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստուհի պրոֆեսոր դերասան Լալա Մնացականյանը և ռեժիսոր դերասան Արտուր Սայանը։ Հիմա գովազդային հոլովակներ դիտենք ու վերադառնանք, ամենեք։ Շարունակվում է ինչ է ուզում կինը նախագիծը, սիրելի հեռուստադիտողներ, վիճելու մշակույթը այսօրվա մեր զրույցի թեման է, ես ուզում եմ հենց մի անգամից շարունակենք, համեցեք Կարինե Արտուրոյի խոսքից։ Արտուրը մի նախադասություն ասեց, որ ես կուզեմ մի քիչ բացեմ այդ նախադասությունը, որ ասեց ես այդպես եմ պատկերացնում կնոջը։ Ուրեմն սա շատ և ինչ-որ տեղ դրական նշանակություն է և ունի բացասական նշանակություն, ընդհանրապես պատկերացում ասածը, որտեղ շատ հաճախ մարդիկ շփվում են իրենց պատկերացումների համաձայն, մարդիկ ոչ թե իրական մարդիկ են շփվում, այլ շփվում են իրենց պատկերացումները և սպասելիքները իրար հետ, որի արդյունքում առաջանում է կոնֆլիկտ։ Ասենք եթե Արտուրը չի հանդուրժում վիճող կռվող բարձրաձայն կնոջը, ինքը ունի պատկերացում, որ կինը բարձր ձայնով չպտի խոսի, ես չգիտեմ իր պատկերացումը, ուղղակի օրինակ եմ բերում, կոնկրետ Արտուրի հետ կապած չեմ ասում, ու դրա այդ պատկերացումը կխանգարի իրեն տեսնել գուցե այնպիսի կնոջ, որ կարող է զայրանալ, բարկանալ, ինչ-որ մի բան առնել շպրտել, բայց դա չխանգարի, որպեսզի ինքը այդ մարդու հետ կարողանա շփվել։ Պատկերացումը և սպասելիքը ունեն շատ վտանգավոր նշանակություն։ Եթե դու գնում եք մի տեղ ունեք սպասելիք և այդ սպասելիքը շատ կարծր է, չունի ճկունություն, այսինքն եթե գնացիք ու սպասելիքը չեղավ ու դուք հիասթափվում եք, սկսվում է դեպրեսիական չգիտեմ ինչ, ձեզ սպասելիքը խանգարեց, եթե դուք գնում եք ոչ մի սպասելիք չունենալով, ուրեմն դուք կհարմարվեք այդտեղ ինչ-որ տեղի ունենա, կկարողանաք այդտեղի ունեցածի նշանակությունը վերցնել հեշտության։ Այդպես ամուսնության մեջ լինում է խնդիր, որովհետև երբ որ տղան կամ աղջիկ իրենց աչքի առաջ ունենում են օրինակ, իդեալ, դա արդեն սպասելիք է, ինքը փնտրում է դրան համապատասխան մեկին, ու եթե չի գտնում շատ դժվար է, բայց եթե չունենա,
այդ հստակ պատկերը, ինքը գուցե կարողանա տեսնել մեկ ուրիշին, որը կհամապատասխանի իրեն։ Սա շատ դժվար հարց է, սպասելիքն ու պատկերը։ Հասարակարգը ի վերջո մեզ մոտ հասարակարգը ունի արդեն, չէ՞, իր վերաբաշխումը, որ կինը մանավանդ որ չեն էլ կողքից ավելացնում հայ կինը, որ վախենում ես այդ բառից, որը ես ուզում եք հայ կնոջիդ կապված բանան, շիրակացի ջեմարանում սեռական դասիրակությունների դասավանդում հայ կին ասպետաբանություն է դեպի կոչում։ Երբ որ առաջին օրը մտա դասի, հարցրեցի, այ որ իմացել եք հայ կին առարկա պետք է դասավանդում, ինչ եք կարծում, ինչ ենք անցնելու, կարուձել, ճաշեփել եւ այլն եւ այլն, այսինքն տեսեք թե ինչ պատկերացում ունեն ասել ձեզ, որովհետեւ այստեղ հասարակարգը արդեն ունի ձևավորված կարծիքը մանավանդ հայ կնոջ մասին, որ ինքը այս չափերը նշել է ու ասում է, եթե դու այստեղից դուրս եկար, դու չես սիրվի, դու չես հասկացվի, եւ նա ուզած չուզած պետք է հարմարվի բաների այդ շրջանակների մեջ։ Մեր տղամարդուն էլ կա շրջանակներ, մի փոքր ավելի լայն են, մի փոքր լայն են, բնականաբար կինը ձեռքեր էսպես անում, տղամարդը էսպես անում, բայց էլի շրջանակներն են, և դրա համար շատ դժվար է, այո, մեզ համար դժվար է այդ դաստիարակության շրջանակներից, հասարակական կարծիքից ի վերջո դուրս ելնել, որովհետև հիմա մենք մտածում ենք այսպես, չէ՞, բայց եթե հիմա այստեղ մտներ մի աղջիկ եւ վիճելու ժամանակ գոռար, շպրտեր, բնականաբար ես կասեի, Արտուրի ջան, գործ չունես այդ աղջիկա հետ, բնականաբար կասեի, եւ ես սխալ չէի լինի, որովհետեւ մտածելով այսպես, որ մարդը պետք է գոռա, ես նաեւ կա արդեն արմատացած դասերակություն մեջ եւ բոլորիս մեջ, դուք տղա ունեք, ասենք, դուք ձեր տղային այդպիսիքին չեք ցանկանա երբեք։ Թե ինչպես չեք ցանկանա մի տղամարդ, որը հայհոյում է, խփում է եւ իր ամեն ինչը կոպիտ է արտակում։ Գիտեք ինչ, սա բաներ են, ես ձեզ էսպիսի բան ասեմ, հայո, խոպիտ, շատ խիստ, շատ դաժան, այդպես թվացող դաժան տղամարդիկ ամենա ենթարկվող, ամենա գորգորումը չի ենթարկվելու բախից։ Այո, եւ այն կինը, որ տեսավ դա տղամարդու մեջ, նա խնդիր չունեն։ Այո, դուք եւ բովանդակություն հարաբերություն մեջ, չէ՞։ Այո, այո, մի էսպիսի բան տալ, սխեմա, ուրեմն հասարակության օր, հասարակության գործը հենց դա է, տալ պատկերացում, որտեղ դրանով հսկվում է հասարակությունը, ստեղծել ավանդույթ պատկերացում, անհատի գործն է, որ ինքը կարողանա խախտել այդ պատկերացումը։ Զիմբարդոն, հայտնի սոցիալական հոգեբան, ասում է, հասարակությունը դաժան է, հատկապես դաժան է այն անձանց նկատմամբ, որոնք ենթարկվում են իրեն։ Սա հայտնի խոսքի, բայց մարդը իր մեջ պետք է ուժ ունենա, որ կարողանա հասարակության դաստիարակությունը, այսինքն դաստիարակությունից շատ լավ, ինչպես է պետք, այսինքն վիճելու հետ կապված, ինչպես է պետք ենթարկել, եթե դաստիարակություն արդեն այդպես սովորեցնում ենք, սա շարունակության է, այս պահին ինչպես կարողանալ ինչ որտեղ կոնկրետ վիճելու տեխնիկա, ինչ որ մի բան է, հիմա ո՞րն է այդ այ բանաձևը կամ ինչ որ մի բան, որը այդ շրջանակը լալայի շատ ու կոնֆլիկտը պարտադիր են, ոչ թե իհարկե, հա, դա աճի եւ զարգացման համար հիմնական անհրաժեշտ պայման է, եթե չլինի վեճ, չլինի սրություն, չլինի ստրես, չլինի աճու զարգացում, դժվար իրավիճակն է զարգացնում մարդուն, սա պետք է ընդունել։ Ուրեմն կա այդպիսի հետազոտություն, որ այն ընտանիքներում, որտեղ վեճ ու կռիվ չկա, բայց կա ներքին լարվածություն, երեխաների նևրոզները անհամեմատ շատ են լինում, քան այն ընտանիքներում, որտեղ կա վեճ, կռիվ, հայհոյանք եւ այլ եւ այլ։ Այսինքն գոնե այնտեղ այդ բարկությունը, այդ ատելությունը դուրս է գալիս, իսկ այնտեղ մնում է ներքևում, որը երեխան շատ ուժեղ զգում է։ Կուզեմ մի քանի մանր տեխնիկաներ ասել վիճելու կուլտուրայի մասին, քանի որ զգում եմ, որ հաղորդումը մոտենում է ժամանակին։ Ուրեմն, առաջին կարող եմ նույնիսկ այսպես ձեզ հարց տալ, ի՞նչն է զայրացնում ձեզ կինդալան։ Ի՞նչ։ Ինչ որ կամ ի՞նչն է ուրախացնում։ Երևի ես մի փոքր շատ կզայրանամ, եթե անընդհատ ինձ սուտ ասեմ, անընդհատ։ Ես սա գիտեք ինչ է ասեցի, ես սա ասեցի օրինակի համար, որ մի քիչ հիմա, որտեվ ես նախ հարցը տվեցի այսպես, ի՞նչն է իմանալու։ Չէ, այդ դա չեմ, ես ձևի մեջ եմ ուզում ուշադրություն դարձնել, բովանդակություն թողնեք մի կողմ, ես հարցը տվեցի, ի՞նչն է ձեզ զայրացնում։ Ինքը պատասխանեց, ես զայրանում եմ։ Ինքը ճիշտ պատասխանեց, ես դիտմամբ հարցը սխալ տվեցի, որպեսի տեսնեմ ինքը ինչպես կպատասխանի, որովհետև
ինձ զայրացնում է, ինձ տխրեցնում է, ինձ ուզում է, սրանք սեմանտիկորեն սխալ նախադասություններ են, որտեղ ոչ մի բան աշխարում ձեզ զայրացնող հուզել չի կարող, զայրացողը դուք եք, տխրողը դուք եք, այսինքն եթե նախադասությունը փոխում ենք, ինձ զայրացնում է, ես պատասխանատվությունը գցում եմ դիմացինի վրա, ես չեմ կրում պատասխան, իսկ Տիկին Լալան չգցեց, ինքը վերցրեց իր վրա, այսինքն ինքը վեճի ժամանակ իր մոտս երևույթին այդ հմտությունը կա, որ ինքը վեճի ժամանակ չի ասի, դու ինձ զայրացնում ես, այլ կասի, ես զայրանում եմ, ուրեմն նախադասությունը պետք է սկսել քեզնից, ես զայրանում եմ, երբ դու նման արարք ես թույլ տալիս, ես զայրանում եմ, դիմացինը հասկանում է, որ ինքը այդ արարքը, որ թույլ է տալիս, դու զայրանում ես դրանից, ոչ թե որ ինքը անում է, որ քեզ զայրացնի, սրանք տարբեր բաներ են, իսկ քաղաքը Կարինե, դու կզայրանաս, եթե ես նման բան անեմ, հնարավոր է, դու հարց ես տալիս, հնարավորություն ես տալիս մարդուն ինչ-որ բան մտածնել, բայց եթե դու ասում ես, որ դու ինձ զայրացնում ես, բայց այդ մարդը գուցե բոլորովին միտք չունի քեզ զայրացնելու, իր արարքը դու զայրանում ես դրանից, բայց ինքը քեզ զայրացնելու մտադրություն քո անկալումն է այդպես, այսպես վերցնենք, եթե ես զայրացած մտնում եմ տուն, որը լավ չեմ, ես երեխան մի թեթր շարում ես դրան զայրանում եմ, մի ուրիշ տրամադրությունս բարձրել, այդ երեխան ինչ ասես անում է, ես հեչ պետքս է չի, ու երեխան մեկ էլ ասում է, երեք սենց էի անում, մաման չզայրացավ, այսօր ինչ պատահետ չէ, հակասություն է ասում, երկրորդ շատ կարևոր արտահայտությունը, եթե դու ասում ես ես զայրանում եմ, երբ դու այդ արարքն ես թույլ տալիս, դու ասում ես, որ մարդը արարք է թույլ տալիս, բայց եթե դու մարդուն ասում ես դու վատ մարդ ես, ուրեմն իմացին, որ միանգամից թշնամական հարաբերություններ կզարգան, եթե դու ասում ես դու վատ արարք ես անում, բայց ինչպես այդ պահին նա կարողանա ճիշտ գտնել, դա պահ չի, դա արդեն քո ենթագիտակցորենը, քո մտածողությունը այդպիսին է, ենթագիտակցորենը, դու այդպես մտածում ես, այն մարդը, որը իսկապես միշտ ամեն ինչու մեղավոր է աշխարհը, բոլորը մեղավոր են, պատասխանատվությունը իր վրայից գցում է, ինք իր ասած նախադասությունները ենթագիտակցորեն կկառուցվեն, դրան համապատասխան, պաստորեն մենք նեղանում ենք, մենք զայրանում ենք, մենք ինչու ենք նեղանում, ես նեղացել եմ քեզանից, որովհետև դու իմ սպասելիքները չես արտա, չէ՞, նորից այդ սպասելիք ու պատերազմ, չէ՞, ես սպասում էի, որ դու ասենք ինձ համար սա պետք է անես, դու ինձ համար սա չես արի, ես վիրավորվել եմ, բայց դա ես եմ որոշել, որ դու պետք է անես ինձ համար, բայց դու չես էլ որոշել, այսինքն մարդիկ այս զանազանությունն ու բանը չեն կարողանում հասկանալ, ես օրինակ մեկ-մեկ գտնում եմ, որ բաներ կա, որ ինձ ասում են, բա դու դեր այդ մարդը չվիրավորվեցի, ասում եմ բացարձակ, այդ մարդը չէր որոշել ինձ համար ինչ-որ բան անել, ես էի որոշել, մտածել, այո, ես էի կարելի է անել, այդ նաև սա է, որ երեխաներին էլ պետք է հասկացնեն իր դաստիարակին, որ դրանք բաներ են, որ դա ինչպես մենք տեսեք սովորեցում են, չէ, հաճիր չմրսես, կեր կուշտ լինես, բայց տարական մարդկային փոխհարաբերություններ, մարդիկ ինչպես պետք է իրար հետ վարվեն, մենք դա մեր երեխաներին չենք սովորեցնում, պաստորեն, սա պիտի ձևավորել, որպեսզի հետո խնդիրների առաջ չկան, փորձեմ ես էլ շատ կարճ անդրադառնալ Կարինեի հակադարձմանը կապված պատկերացումների հետ, իրականում հասկացա ես ձեզ, Կարինե ջան, պարզապես երևի թե պատկերացում ասվածը մի քիչ սխալ բառ է, որը ասված պատկերացում չունենալ, այո, յուրաքանչյուր մարդ, իհարկե, բայց ինչ կանովա պատկերացում կարծր, հարցը դրա մասին է, եթե ձեր պատկերացում շատ կարծր է, եթե տղամարդը պատկերացում ունի, որ կինը միայն պետք է ենթարկվի ու շատ կարծր, դա արդեն շատ դժվար է, նա ո՞նց կարող է կոնֆլիկտ ունենալ, ասեմ այսպես, պատկերացումը բավականին պինդ է, այսպես կոչված, բայց կարծրատիպ չի դարձել, կարծում եմ դա լավ է, գտնում ես, որ կինը պետք է ենթարկվի, չէ, չէ, որոշակի իդեալներ կամ ինչ-որ պատկերացումներ չփորձենք մեզ համար սարքել, և հետո եթե հանկարծ իրականության մեջ տեսնենք մի կնոջ, որին իսկապես սիրահարվենք ու սիրենք, և չարդարացվի այս վիճակը, արդեն գա առաջ գա հիասթափության գործոնը, փորձենք ռեալության մեջ ապրել, բայց քանի որ ռեալությունը մի քիչ իր մեջ գորշ ինչ-որ տալ է պարունակում, ռեալության մեջ ապրելով էլ այն փոքրիկ հեքիաթը, որ յուրաքանչյուրի մեջ առկա է, մասնավորապես և հատկապես կանանց գեղեցիկ հեքիաթը, փորձենք հենց այդպես պահել ու պահպանել ու գնահատել այդ ամենը։
Շատ շնորհակալ եմ, ինչպես է որնային ճանապարհ, այ փորձենք պահպանել, ասացիք, այսինքն տղամարդկանց այստեղ հստակ դերակատարում վերապահվեց։ Մի փոքր պարտականություններ, պարտականություններ այո, պահպանել այդ հեքիաթը։ Այդ հեքիաթը պահպանել։ Երեքում չէ՞։ Չէ, իհարկե չենք ճնշում։ Կարծում եմ, իսկապես հետաքրքիր բանավեճ ստացվեց, որովհետև այստեղ բազմիցս նշվեց բանավեճի կուլտուրա, ճիշտ է, մենք նույն թեմայի շուրջ խոսում էինք։ Չէ, այսօր բանավեճի չէ, այսօր վիճելու կուլտուրա է, հա, մեզ մոտ մենք չենք վիճում, բայց այդ վիճելու կուլտուրա։ Այդ դուք ինչպես եք օրինակ վեճի ընթացքում բնականաբար ոչ մեկը շատ կարողանում եք ինչ-որ պահի գտնել, կանգ առնել, մտածել, այդ որ ասում են վերջին բառը, թե հետո զղջում եք արդեն արած արտահայտությունների համար։ Եվ ֆիզիկապես, եւ հոգեբանորեն վեճի ժամանակ միևնույնը շատ ջղաձգված, չէ՞, շատ լարված իրավիճակ է, ու կարծեմ այստեղ արդեն շոշափվեց որոշակիորեն։ Փորձում եմ ինչ որ կերպ գոնե ինձ կողքից կարողանամ վերահսկեմ, որպեսզի լիիրավ կերպով 100%-ով ես չկորցնեմ այդ ինքնա վերահսկողությունը, որովհետև դա շատ կարևոր է։ Հարցը նրանում է, որ ոչ միշտ է դա ստացվում, բայց փորձում եմ ու հետս հետ այդ ճանապարհը գտնում եմ, որ ավելի ճիշտ է։ Այսինքն փորձել չանել այնպիսի բաներ, որ հետո, երբ առավոտյան արթնանաս, դու հասկանաս, որ երեք արել ես մի բան, որից ինքդ քեզնից կարող ես նույնիսկ նող գալ։ Այսինքն փորձել վեճի մեջ պահպանել այդ սոլիդարությունը, և նաև հետաքրքիր մի բան ասեմ, յուրաքանչյուր վեճից ես ինչ-որ փոքրիկ բան եմ ինձ համար բացահայտում ու սովորում։ Գուցե այդ մասին շատ հաճախ չեմ բարձրաձայնում, բայց ես ինքս ինձ համար ինչ-որ մի մասնիկ վերցնում եմ հետագա կյանքի փորձի համար, ինչ-որ իրավիճակների համար, մասնավորապես կապված վեճերի հետ։ Պաստորեն, մի հարց ցանկեց նոր ինձ մոտ, մենք վախենում ենք, գիտեք ինչ, մեկ-մեկ ասել այն, ինչ մեզ հուզում է, չէ՞, ինչ մենք խնդիր ունենք դիմացինի հետ կապված, ասենք, ինչ-որ մի բան է պատահել, մենք վախենում ենք այդ մարդուն ասել, լինի դա մեր հարազատը, ընկերը, կապ չունի։ Ես մտածում եմ, մենք ինչու ենք վախենում ասել, որ մենք ճիշտ չենք հասկացվի, որ մեզ կվիրավորեն, որ մենք ինչ, ես հասկանում եմ, որ մեզ մոտ բանավիճել ինչու չի ստացում մենք, որովհետև մենք վախ ունենք առաջին հերթին ճիշտ չհասկացվելու, նաև բաժանման, հա, իրարից կարող ենք հեռանալ, այս վախն է, ինձ թվում է, որ շատ ավելի մեզ մոտ չի ստացվում մարդկանց մեջ երկխոսություն, նույնիսկ ընկերու հետ կարող ես չստանալ, 100 տարվա ընկերներ եք, ինչ-որ մի բան է եղել, դու ուզում ես իրեն ասել, որ ախր ինչու էսպես եղավ, ինչ էր պատճառը, ու չես ասել, ու հեռանում ենք մենք իրարից առանց բացատրելու։ Այ երևի կարծում եմ, որ վախն է, մարդու վախերից մեկը նաև չհասկացված լինելն է, ճիշտ չհասկացված լինելն է։ Սա երևի այս ամենի կուտակումն է, չէ՞, որ հենց վիճելու ընթացքում արտահայտվում է։ Շատ հետաքրքիր մասնագիտական աշխատանքի ժամանակ այդ վախը շատ մեծ գործոն է հարաբերությունների մեջ, և երբ որ գնում ես հետ, փորձում ես տեսնել որտեղ այդ զգացումը ինքը, ասում ես շատ ավելի փոքր հասակ, ու երբ որ տեսնում ես, որ երեխան, որ ամենամեծ կախվածությունը ունի իր ծնողներից, որտեղ ինքը անպաշտպան է ու ինքը աշխարհը մենակ ծնողներով է պատկերացնում, այսինքն կախվածությունը շատ մեծ է, ու եթե ասենք ինքը այնպիսի մի բան է անում, որ ծնողը արտահայտում է, որ դու սա արեցիր, ես քեզ չեմ սիրի, չեմ սիրի, վախը, որ ինքը կարող է ծնողը չսիրել, ու եթե դա քրոնիկական ընթացք ունի, այսինքն ամեն ինչ ծնողը կապում է, որ դու պետք է լավ բան անես, որ ես քեզ սիրեմ, լավ սովորես, լավ բաս, քեզ լավ պահես, վատ խոսք չասես, այսպես, որ ես քեզ սիրեմ, առևտուրա գնում։ Այո, շատ դաժան, որը քանի որ եթե մեծ մարդը ունի ինքը պաշտպան, ինչ որ պաշտպանական մեխանիզմներ, փոքր չունի, ու եկել առաջանում է հատուկ հետաքրքիր կապ, կարծր կապ, որ եթե ես վատ բան անեմ կամ ինչ որ բան ասեմ ոչ այնպես, ինչպես սպասում են ինձնից, ինձ չեն սիրի, ու երբեմն մարդիկ իրենց առողջության, իրենց կյանքի գնով աշխատում են հասնել շատ կարևոր բաների, որպեսզի արժանանան այդ սիրուն, ընդ որում ինչ էր, երբ որ ինքը արդեն մեծ մարդ է, չափահաս, բայց այդ վախը իրացիոնալ,
մեջ կա։ Ու ինքը տեսնում ես, որ այդպիսի վախ դեռ ունի իր արդեն տարիքով ծնողից, որ էլ այդ ազդեցությունը նշանակություն չունի, բայց ինքը ունի այդ վախը մեջ։ Կամ հետո ծնողի փոխարեն տարածվում է համակարգի վրա։ Եվ բոլորս ունենք, եթե նայում ենք շրջապատում, մենք բոլորս ունենք այդ վախերը, իսկ վախը դա չգիտակցված, չգիտակցենք հասկանում, բայց ինչու ես վախենում ասել, որ Եվ այդ վախի արդյունքում այսօր հասարակության մեջ խնդիրներ ունենք, որ ասենք միտեղ մի բան լավ չեն անում, չենք կարողանում արտահայտվել մեր կարծիքը հայտնել։ Հայտնելու խնդիրը, պաստորեն, այստեղից առաջանում եմ վիճելու, այսինքն այդ առիթները ավելի շատ բոլոր այդ սահմաններից դուրս գալու։ Մեր ժամանակն արդեն սպառվում է կարինեզմը մի քանի բառայականց համար։ Ինչպես կարողանալ ի վերջո ենթարկել, այսինքն նույնիսկ այդ ժամանակ իրենց տեսակը եւ ձեր նշած ճկունությունը պահել, որը որ կնոջը ավելի։ Լիլի ջան, այդպես մի վարկյանում դա չի լինում։ Այսինքն ինչի՞ սկսել, այսինքն մենք արդեն զրույցի ընթացքում նշեցինք եւ Լալան էլ Արտուրան էլ ասում էր, դա հասարակության գենետիկայի իհարկե եւ դա հասարակության մեր ընթացքում հասարակության նաեւ դա հասարակության ոչ միայն ընտանեկան հետևանք է ի վերջո։ Եթե ինչ որ բան չի ստացվել, այ հիմա կանեք նայում եմ փորձում են այսօրվանից փորձեմ այ այդ դադարի ինչ որ բաներ իմ մեջ մտցնել, ինչպես կարելի է սկսել։ Ինձ թվում է, որ Լալայի խոսքը շատ մեծ ազդեցություն ունեցավ Արտուրայի այ օրինակը, որ եղել են դեպքեր, որ իրեն կնոջ պես չի պահել, այս խոսքը կարող է ազդեցություն ունենալ եւ մասնագիտական խորհուրդը խնդրեմ կարի։ Կնոջ, գիտեք ինչի, երևի չի սազում այդպես։ Կնոջ սիրելու հատկությունը ավելի մեծ է։ Սիրող է կին ավելի։ Դա բնույթով այդպիսին է կինը, այդ հատկությունը թանկ հատկություն է։ Եվ ասենք կինը, որը որ սիրում է, ինքը ինչ-որ սահմաններ իր տեսակով երևի չանցնի, այսինքն դա մի վարկյանում չի ստացվում։ Եթե կինը կոնֆլիկտ ունի եւ չի կարողանում այդ վեճը այնպես անել, որ երկխոսություն սկսվի, ուրեմն առաջինը պետք է մտածի, ինչու է այսպես լինում։ Ու ոչ թե ամբողջ մեղավորությունը քնտրի ուրիշի մեջ։ Պաստորեն, ինքդ քո մեջ նայ, ինքդ քո մեջ, առաջին հարցը, երկրորդը հետադարձ կապը։ Այսինքն կարելի է հարց տալ ամուսնուն. «Վեճի ժամանակ ի՞նչն է անտանելի քեզ համար իմ ասելու ձևի մեջ»։ Ամուսինը պատասխան կտա, չէ՞, անպայման։ Ինչ որ բաներ կա, կասի, որը կինը պետք է մտածի, այ ի՞նչն է։ Օրինակ տղամարդկա ասում է, «Տանել չեմ կարողանում, այս հարցի շուրջը խոսում ենք, մենակ այս հարցի մասին խոսի, ի՞նչ ես ընկնում 5 տարի առաջ այդ նույն բանը 10 տարի առաջ ու սկսում են թվարկել այն բոլոր նմանատիպ դեպքերը, որ եղել են»։ Երկրորդը, կինը չգիտես ինչի շատ կանանց մոտ այդ խնդիրը շատ կա, շատ ուզում է, որ ամուսինը գլխի ընկնի այն, ինչ որ ինքն է ուզում, ինքն է սпасում։ Այսինքն պատասխանատվությունը գցում ես ամուսնու վրա։ Եթե ամուսինը չասեց, ուրեմն չի լինի, դրա մասին խոսակցություն չինի։ Կարելի է ասել, այդ իքին Լալան որ ասեց, որ երկխոսությունը չեն կարողանում ասել, ինչ ենք մենք զգում։ Ասել, ես ինչ եմ զգում եւ ինչ եմ ցանկանում։ Եվ մեկ էլ, եթե ուզում ես այո ասել, ձևեր մի թափի, որ ոչ ասես, այսինքն քեզ այդ ոչ ասելու կերպարը ավելի հարազատ է, դու այդ քեզ ավելի դուր է գայս։ Եթե ուզում ես ոչ ասել, ուրեմն կարողացի այդ ոչ ասել, այդ չշրջել, իսկապես ինչ որ, այսինքն լինել բնական։ Դա շատ կարևոր է։ Փորձեմ փոքրիկ բանաձև տալ, Լիլի ջան, այդ բառը այսօր նշեցիք, իհարկե ինձ վրա ամբողջովին պատասխանատվություն չեմ վերցնի, այսինքն դա այսպես գլոբալ լուծում չէ իհարկե, բայց փոքրիկ ինչ որ որոշակի դեպքերի համար բանաձև է։ Եթե կինը կամ տղամարդը վիճող կողմերից, հա, այսպես ասած, որևէ մեկը տվյալ վեճի ժամանակ գտնվում է ոչ սթափ կամ հոգեբանական ոչ ճիշտ, մենք հավանաբար հասկացանք ինչի մասին է խոսքը, վիճակում, ուրեմն եթե տղամարդը օրինակի համար գտնվում է ոչ սթափ վիճակում ու ձևավորվել է մի շատ թունդ վեճ, եթե կինը տվյալ ժամանակ խուսափի այդ վեճից, ուրեմն ինքը միանշանակ այդ վեճում դուրս է կախտող ու դա ճիշտ հաղթանակ կլինի։ Չնայած մեկ-մեկ լինում է, որ որպեսզի ավելի սթափվի մի հատ, նայած հանգամանք է լինում, այսինքն դեղատոմս չկա, դեղատոմսը երևի այն է, որ որ իսկապես կարողանաս ինքդ քեզ քո վախը հաղթահարել, ինքդ քեզ հաղթահարել եւ ասել այն, ինչ որ դու ուզում ես ասել եւ պատրաստ լինել լսել, ամենակարևորը լսել, որովհետեւ նա կարող է այնպիսի մի բան ասի, որ հենց դա լինի քո բանալին
Իս դու որովհետև գոռում ես, չես լսում ինչ ասում դիմացինը, բանալին ձեռքիցը փախավ, այսպես ասած։ Եվ մի փոքրիկ բան եթե կարելի է, Լիլի ջան, ամենասկզբում ինձ շատ պրովոկացիա հարցրեցի, այո, որովհետև առաջին անգամ եմ դառնում։ Այսօրվա թեմաներ այդպեսին նաև։ Այո, այո, եւ առաջին անգամ էի ավանդույթին միանշանակ դուրս գտնվեցինք ու կատարեցինք։ Ես էլ առաջին անգամ որպես ձեռնունային չեմ եկել, իմ հեղինակած գիրքը եւ ծայնասկավառակը, ավելի ճիշտ տեսասկավառակը, ուսամ ձեզ համար հետաքրքիր կլինի։ Այնտեղ իդեպ նաեւ կան հետաքրքիր մի քանի կերպարներ, որոնց հետ կապված նույնպես կարելի է ուսումնասիրել կանանց հոգեբանությունը։ Սա սիրեցի։ Կանանց, շատ շնորհակալ եմ, շատ շնորհակալ եմ, սա փաստորեն առաջին գիրքն է։ Այո։ Շնորհակալ եմ, ես կարծում եմ, որ մենք առիթ կունենանք անպայման խոսելու այս մասին, նաև մեր եթերում, շատ շնորհակալ եմ Արթուրը։ Կարծում եմ, որ առաջինը պատասխանատու է նաև շարունակությունների իմաստով։ Մեր ժամանակը սպառվել է, ես ուզում եմ շնորհակալություն հայտնել, որ այստեղ եք, միշտ հաճելի է անգամ վիճելու հետ կապված, այսինքն այս թեմայի շրջանակում լսել ձեզ, և ես կարծում եմ, որ իսկապես մարդը շատ դեպքերում շատ մեծ խորհուրդներ պետք չեն ապրելու համար, պետք է ընդամենը ուղղորդել, ասել, որ այն մտածի այս հարցի շուրջ, և դա քեզ մի քանի դուռ բացելու հնարավորություն կտա։ Շնորհակալ եմ, որ այստեղ եք, լավ, ինչպես միշտ շատ հաճելի է տեսնել ու լսել մեր շատ սիրելի Լալա Մնացականյանին։ Կարինե, շնորհակալ եմ շատ հետաքրքիր թեմայի բացահայտումների համար, և Արտուրը, շատ հաճելի է, վստահ եմ առիթ կունենանք նորից հանդիպելու։ Սիրելի հեռուստադիտողներ, մեր տաղավարում էին Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստուհի պրոֆեսոր Լալա Մնացականյանը, հոգեբան Կարինե Շիրինյանը և ռեժիսոր դերասան Արտուրո Սայանը։ Բոլոր տեսակի խնդիրները հաղթահարելու համար իհարկե նշում եմ, որ պետք է դադար տալ կամ այս մասին մտածել։ Մի պահ մտածենք և կհասկանանք, որ իսկապես, ինչպես նշեց մեր հոգեբանը, նախ և առաջ պետք է կարողանալ խոսել, ասել, որովհետև նաև Լալա Մնացականյանը նշեց, երկխոսության գնալու, բարձրաձայնելու, եթե կարողանում ես քո մեջ հաղթահարել այդ վախը, կարողանում ես բարձրաձայնել, անպայման լինում է պատասխան, անպայման նաև ուրեմն ինքդ քո մեջ կամ քո շրջապատում կարողանում ես գտնել լուծումը։ Կարծում եմ, որ հասարակությանը իհարկե պետք չէ գերի դառնալ, բայց միևնույն ժամանակ պետք է կարողանալ անընդհատ մտածել այն օրվա մասին, որ ապրում ես, և այդ օրվա մեջ կարողանալ գտնել ամենահետաքրքիրն ու երջանիկը։ Հիմա ուզում եմ հրաժեշտ տալ, մաղթել, որպեսզի յուրաքանչյուր կին բոլոր խնդիրների ու հիմնախնդիրների մեջ գտնի միայն իր համար պահված մեծ երջանկություն։